Սերմից սացիլ փուլնարակ հաղթահարեցին ու կեսամսից ավել են օրակառույց ջերմատանն արդեն բերք ունեն։ Ծողուններն ազատում են տերևներից, որ պտուղը լույսի տակ գունավորվի, հասունանա 3000 քառակուսի մետր մակերեսով տնտեսությունից օրական միջինը 300 կիլոգրամ լոլիկ են հավաքում արագ սպառում։ Այս բույսի վրա արդեն կարողանում ենք տեսնել, թե օրինակ ամսվա կամ կեսամսվա ընթացքում ինչքան սպասելիք ունենք բերքի։ Ժամանակակից ջերմոցի տանիքի տակ ամեն ինչ կանխատեսելի է։ Գործի ընթացքի ու ելքի կանխատեսելիությունից բացի գործի ավտոմատ կառավարման հնարավորությունը նաև խթանեց, որ մասնագիտությամբ ծրագրավորող Ռաֆին իր ոլորտից քայլանի դեպի գյուղատնտեսական մասնագիտությունն ու նոր գործը սահուն համադրվեցին։ Թե ջերման պրոցեսը, թե հովացում, թե ջերուսման պրոցեսները դրանց ամբողջությամբ կատարում են ավտոմատ։ Միայն մեզնից հաստում է ծրագրի մեջ ներմուծենք ինչ տվյալներ ամեզ պետք, ինչ ջերմաստիճանը պետք, ինչքան հաճախականությամբ ջրի, դա շատ ոգևորեց, կանչեց ես ոլոր։ Գաղափարից գործ մեկնարկը խթանեց փոքր ու միջին ջերմատների կառուցման պետական աջակցության ծրագիրը, դիմեց, մասնակցեց տեսական գործնական դասընթացներին, ջերմատան կառուցման, կահավորման և շահագործման փուլերից հետո էլ մոնիթորինգի խումբը եկավ գնահատեց արվածը, որից հետո փոխհատուցում ստացավ։ Որպես երիտասարդ գյուղատնտես 50% փոխհատուցում ստացանք 30-ի փոխարեն, պետության կողմից ինքը շատ մեծ աջակցություններ։ Փոքր ու միջին ջերմատների ծրագրով տնտեսվարողներին առաջարկում են 3 պատրաստի մոդել՝ մակերեսի և մշակության եղանակի տարբերությամբ, հողային հարստացված շերտով կամ հիդրոպոնիկ։ Ծրագրում հաշվարկված են ծախսերը և շինարարության ավարտից հետո գործարարը ստանում է մասնակի փոխհատուցում 30% կամ ուղիղ կեսը, եթե երիտասարդ է մինչև 35 տարեկան, ցին հաշմանդամություն ունի կամ էլ ջերմատան հասցեն սահմանամերձում է։ Բացի այս ծրագրից ջերմատների կառուցումը պետության կողմից խրախուսվում է ևս 2 գործիքով, եթե մակերեսով փոքր է, 3-15 միլիոն դրամ վարկային պրոդուկտից կարելի է օգտվել, մեծի պարագայում էլ լիզինգի առաջարկից շեմը մինչև 1 միլիարդ դրամ։ Վարկային և լիզինգային ծրագրերի դեպքում տնտեսավարողը ազատ է, ինքն է որոշում, թե ինչ չափորոշիչներով կարող է ջերմատունը կառուցել, սակայն փոքր և միջին ջերմատնային տնտեսությունների փոխհատուցման բաղադրիչի շրջանակներում պետությունը ֆինանսավորում է միայն նորագույն տեխնոլոգիաներով հագեցած և կոնկրետ չափորոշիչներին համապատասխան ջերմատների կառուցումը։ Շատ հաճախ տնտեսվարողները միտք ու ցանկություն ունեն, բայց չունեն գումար գործը սկսելու, նախարարությունից հիշեցնում են, նման իրավիճակներում աջակցության 2 ծրագրերը համատեղելու հնարավորություն կա։ Տնտեսվարողը կարող է դիմել 3-15 միլիոն վարկային պրոդուկտին, ջերմատունը կառուցել և մի մասը իր ներդրմամբ կամ եթե փոքր ջերմատուն է կառուցում ամբողջությամբ, կառուցի վերջացնի ջերմատունը, որից հետո դիմի և փոխհատուցում ստանա փոքր և միջին ջերմատնային տնտեսությունների պետական օժանդակության ծրագրով։ Վերլուծությունը ցույց է տվել, որ աջակցության ծրագրերը մեկտեղելու մոդելը ամենակիրառելիներից է։